Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս, պետական եւ ռազմական գործիչ Վազգեն Սարգսյանի ծննդյան տարեդարձի արթիվ մարտի 5-ին պաշտպանության նախարար Վաղարշ Քարությունյանը բարձրաստիճան զինվորականների եւ երկրապահ կամավորականների միության վարչության անդամների ուղեկցությամբ այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն։ Արարողության մասնակիցները ծաղիկներ են խոնարհել Սպարապետի եւ հայրենիքի անկախության համար իրենց կյանքը զոհաբերած հայրենիքի շիրիններին։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի հիշատակին նվիրված ոգեկոչման միջոցառումը տեղի ունեցել նաև նրա անունը կրող կրթօջախում։ Ռազմական համալսարանի ղեկավար կազմն ու կուրսանտները հարգանքի տուրք են մատուցել և ծաղիկներ խոնարել նրա կիսանդրու մոտ։ Գյումրու ֆոտոն վարժարանում հիշատակ Արցախյան երկրորդ պատերազմի մասնակիցներ սերժանտ Ալբերտ Նազարյանի և մայոր Արմեն Գրիգորյանի կրթօջախի ռազմագիտության դասարանն անվանակոչվել է նրանց անուններով։ Անվանական հուշատախտակը բացել են հերոսացին մայրերը։ Ալբերտին ու Արմենին միավորում է այն, որ երկուսն էլ անբարան գնացել են թշնամուն ընդառաջ հանուն հայրենի երկրի։ Վարժարանի սաները ավակների սխրանքի ու փառքի մասին խոսելով ևս մեկ անգամ կրկնել են. «Տղաներ, ձեզ բացակա չենք տնի»։ Պաշտպանության նախարարն այս շաբաթ աշխատանքային այցով եղել է 5-րդ զորամիավորումում։ Զորամիավորման հրամանատարությունը նախարարին զեկուցել է, որ պատասխանատվության տարածքում գտնվող բնակեցերում մարտական արտապահությունը շարունակվում է սահմանված կարգով, սահմանագոտու վստահված հատվածում միջադեպեր չեն գրանցվել։ Տեսադիտարկման համակարգերի արդյունքներով ևս հակառակորդի զինված ուժերի էական շարժ կամ անձնակազմի մարտական վիճակի բերելու նախանշաններ չեն արձանագրվել։ Վաղարշ Քարությունյանը հետաքրքրվել է մարտական հնակետերում դիրքապահների արտապահության կրման պայմաններով հանձնարարականներ տվել թերությունների վերացման վերաբերյալ։ Հատուկ նշանակության զորամասերից մեկում նախարար Հարությունյանը խորհրդակցություն է անցկացրել զինված ուժերի գլխավոր շտաբի հետախուզության գլխավոր վարչության պետ գեներալ-մայոր Արաքել Մարտիկյանի և զորամասի հրամանատարական կազմի հետ։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը բարձր է գնահատել հայրենիքի պաշտպանության գործում զորամասի անձնակազմի, մասնավորապես նախկին հրամանատար Հայաստանի ազգային հերոս գնդապետ Վահագն Նասատրյանի ներդրած ավանդը, հետաքրքրվել զինծառայողների մարտական պատրաստությամբ։ Գեներալ Արաքել Մարտիկյանը և զորամասի հրամանկազմը պաշտպանության նախարարին են ներկայացրել անձնակազմի մարտական պատրաստության բարձրացմանը միտված պլանային և արտապլանային միջոցառումներն ու դրանց իրականացման ընթացքը։ Վաղարշ Քարությունյանն այս շաբաթ հանդիպել է նաև Հայաստանի և Ռուսաստանի զինված ուժերի, զորքերի միացյալ խմբավորման ու զինված ուժերի գլխավոր շտաբի ռադիոէլեկտրոնային պայքարի զորքերի վարչության հրամանատարական կազմի հետ։ Նախարարին են ներկայացվել ենթակա ստորաբաժանումների գործառույթները, ընթացիկ քննիներն ու ուսումնական տարվա պլանային միջոցառումները։ Հրամանատարական կազմին տրվել են համապատասխան ցուցումներ և հանձնարարականներ։ Մարտի 5-ին պաշտպանության նախարարը հանդիպել է զինված ուժերի պատրաստության գլխավոր վարչության և ենթակա վարչությունների ու բաժինների անձնակազմերի հետ։ Վաղարշ Քարությունյանին ներկայացվել են անձնակազմի աշխատանքային պայմանները, ընթացիկ քննիքները, պլանային միջոցառումներն ու առաջիկա ծրագրերը։ Հաջորդիվ նախարարը շրջայց է կատարել զինված ուժերի գլխավոր շտաբի զորքերի ծառայության և զինվորական ծառայության անվտանգության ապահովման վարչությունում, քննարկել զորքերի ծառայության հիմնական միջոցառումների պլանավորումը, զորքերում ներքին, պահակային ու կայազորային ծառայություններին զինծառայության անվտանգության ապահովմանը վերաբերող հարցեր։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում են հյուրընկալվել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի և Արմենա Քամբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանի աղջիկ կուրսանտներն ու Արցախյան պատերազմին մասնակցած կին զինծառայողները։ Կանանց տոնի արթիվ պաշտպանական գերատեսչության ղեկավարը աղջիկ կուրսանտներին պատվոգրեր և նվերներ է հանձնել։ Արցախյան պատերազմին մասնակցած կին սպաներին էլ նախարարը պարգևատրել է Գարեգին Նժդեհ և Վազգեն Սարգսյան մեդալներով։ Վաղարշ Քարությունյանը բարձր է գնահատել ծառայելու կանանց պատրաստակամությունը, շեշտելով, որ կրթությունն է այն հիմնասյունը, որով պետք է առաջնահերթ զինել բանակը։